Արաբո Խաչատրյանը Վայոց ձորի մարզի Արենի գյուղի բնակիչ է։ Ոստիկանության Արտաշատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի աշխատակիցներն են գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել։ Արաբոն Արարատի մարզի Մխչյան գյուղ հաճախ էր գնում։ Գյուղացիները փողի դիմաց ֆիզիկական տարբեր աշխատանքներ էին առաջարկում՝ հողագործությունից մինչև շինարարություն։ Նա էլ գործը ձեռքից բաց չէր թողնում, միայն թե ձեռքն այդ մաքուր չէր։ Օպերատիվ տեղեկություններ էինք ստացել, որ Վայոց ձորի մարզի Արենի գյուղի բնակիչ Արաբո Քաջիկի Խաչատրյանը Մխչյան գյուղից կատարում է գողություններ։ Սույն թվականի դեկտեմբերի 7-ին ժամը 11-ի սահմաններում վերջինիս Արենի գյուղից բերման ենթարկեցինք ոստիկանության Արտաշատի բաժին, որտեղ էլ նա ինքնախոստովանական ցուցմունք տվեց կատարված գողությունների վերաբերյալ։ Խաչատրյանը դեկտեմբերի 4-ին Մխչյան գյուղի տներից մեկից բջջային հեռախոս ու դրամապանակ էր թռցրել։ Սակայն սա դեռ ամենը չէր։ Արաբոն կատարել էր այնպիսի արարք, որն ուղղակի վայել չէր քրիստոնյային։ Նույն գյուղի Սուրբ Հովհաննես եկեղեցու խորանի վրայից գողացել էր պղնձյա նիկելապատ ջրօրհնէքի խաչը։ Ձեռնարկում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Արաբո Խաչատրյանը ստորագրության բաց է թողնվել, կատարվում է քննություն։